Բարև բոլորին։ Լուսինը անցնում է ցուլ նշան։ Հոկտեմբերի 1-ին ժամը 05:16 րոպեից մինչև հոկտեմբերի 3-ը ժամը 09:01 րոպե։ Լուսինը ցուլ նշանում դա գեղեցկության, սիրո եւ ֆինանսի տունն է։ Երբ Լուսինը մտնում է ցուլի նշան, սկսում է իշխել խաղաղությունը եւ կանացի սկզբունքը։ Այս օրերը բարինպաստ են երկարատև աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն եւ գործնական մոտեցում։ Լուսինը ցուլում աջակցում է գյուղատնտեսությանը, արվեստին, շինարարությանը եւ կահույքի արտադրությանը եւ այն մարդկանց, ում գործունեությունը կապված է կանանց, գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության եւ կենդանիների հետ։ Լավ ժամանակ է հաշվապահների, բանկիրների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Այս օրերին կարող եք գումար կուտակել։ Կարող եք գնել տուն, հողատարածք, այն ամենը, ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար. շքեղ իրեր, հագուստ, զարդեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար եւ դիմացկուն։ Այս պահին սկսված սիրավեպը, եթե առաջին օրը հաջող լինի, կլինեն երկար, լի կրքով, հաճույքով եւ քնքշությամբ։ Ինչպես են իրենց պահում երեխաները։ Երեխաներն ավելի խաղաղ են, թեև ավելի համառ են, հետ քաշված եւ դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը, մի նախատեք իրենց, առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստել միասին։ Տվեք նրանց գործնական աշխատանք եւ խրախուսեք դրա համար։ Այս շրջանը բարենպաստ է գլխամաշկը բուժելու համար։ Արդյունավետ կլինի մաշկի եւ հյուսվածքների մակերեսի վրա խորը ազդեցության հետ կապված պրոցեդուրաները։ Դիմակը քսելուց առաջ անպայման մաքրեք ձեր դեմքը։ Քսուկներից առավել հարմար կլինեն բիոակտիվ բաղադրիչներով եւ ծովային հավելումներով ճարպային քսուկները։ Ցուլը, կույսը եւ այտեղ ջուրը կարող են օգտվել ջերմացնող եւ հանգստացնող մերսումից, հարթեցնելով կնճիռները։ Խոյը, առյուծը եւ աղեղնավորը կարող են բուժվել մաշկի բորբոքումների դեմ, կատարել մազահեռացում։ Ձկները, խեցգետինները եւ կարիճները կարող են տաք կոմպրեսներ անել եւ թերմոլիֆտինգ։ Պլաստիկ վիրահատությունը թույլատրվում է որովայնի ազդրերի եւ հետույքի ճարպային կուտակումների դեպքում։ Արդյունավետ է վակունմային մերսումը եւ պասիվ մարմնամարզություն մարմնի այդ հատվածներում։ Լավ է մազերը բաց գույնով ներկելը, նաև հոնքերը հանելը։ Եվ իհարկե առողջության համար ուշադիր եղեք ձեր պարանոցին, կոկորդին, ձայնալարերին, վահանաձև գեղձին եւ նշագեղձերին։ Վիրահատություններ կարող եք անել նվազող լուսնի ժամանակ, իսկ տվյալ օրգաններում ոչ։ Այսքան էլ, լավ եղեք։